էդի քո խաչն ա, պիտի տանես։ Էս վերջի տարիների մոդան ա, ես չեմ հասկանում, էդ ինչ թազա խաչ ենք օրինե։ Մի հատ խաչ ունենք, որի վրա Հիսուսը խաչվել ա, ասեց՝ դու էլ վերցրու քո խաչը, քո խաչը հարբող ամուսինդ չի, նարկոման երեխան չի, էդի քո խաչը չի, մեր խաչը Քրիստոսի անունի համար հալածվելն ա։ Եթե էդ կարաս վերցնես, ուրիշ խաչ չկա։ Էս ինչ հորինած խաչ ա։ Էս էլ իմ խաչն ա, սաղ կյանքս պիտի տանեմ, սուտ ա։ Ո՞վ ա քեզ ասել, որ սաղ կյանքդ պիտի էդի տանես։ Այդ տենց սատանան համոզում ա, մտցնում ա քեզ մի հատ ճահիճի մեջ, նստում դարդերդ ես լացում, հաց ուտելդ չի գա։ Ես որ գիտեմ, ես հիմա ուտում եմ, իմ երեխեն սենց վատ բաների մեջ ա, ուտելս չի գալի։ Կամ պիտի կռվես, կամ պիտի արթնանաս քնից, կամ ամբողջ կյանքդ սուտ, սատանայի հորինած խաչ գրկելու ես, տանես։ Սատանայի հորինածը ծանր երկաթից խաչ ա, Հիսուսի խաչը քաղցր ա ու թեթև։